Բարելի սարգելի հեռուստատիտողներ, բացանյակս սկսում է իր եթերը և այսօր եթերում ձեզ համար սիրով կաշխատեն Դինարան և Թաթուլը, մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն և էներգիայով լիոր։ Այո, ես եմ ողջունում հարգելի հեռուստատեսողներ, ձեզ մաղթում եմ բարձր տրամադրություն և մենք էլ հուսանք, որ ինչ-որ չափով կբարձրացնենք ձեր տրամադրությունը և ինչ-որ ինֆորմացիաներ կհաղորդենք, ինչ-որ ինձ լավ բաներ կանենք, որ դուք ակամայից կժպտաք։ Մեր եթերը պահպանում է իր ավանդույթները և բարելույսը սկսում ենք բարձր տրամադրությամբ։ Եվ շատերի համար բարելույսը սկսում է սուրճով ինչանել, որպեսզի առավոտը լինի առողջ և թարմացված։ Այս դեպքում կարելի է սուրճը փոխարինել այն երկու տեսակ եմպալիկներով, որոնք նույնպես խթանիչ հատկություն ունեն և ոչ պակաս էներգիայով են հագեցնում մարդու օրգանիզմը։ Դրանցից մեկը կոճապղպղի թեյն է, որի մասին բազմիցս խոսել ենք։ Կոճապղպղի թեյը ի տարբերություն սուրճի ունի երկարատև խթանիչ ազդեցություն։ Կոճապղպղի օդն ունակ է ավելացնել բարձր տրամադրությունը և վերացնել հոգնածությունն ու բարձրացնել մարդու օրգանիզմի դիմադրողականությունը։ Ըմպելիքը հատկապես օգտակար կլինի նրանց համար, ովքեր զբաղվում են ինտելեկտուալ աշխատանքով։ Եվ այս դեպքում կոճապղպղի թեյը շատ ավելի հեշտ է պատրաստել, ինչ է պետք անել՝ վերցնել կոճապղպղի արմատիկը և կեղևած զրկել, այնուհետև առանձնացնել նրան փոքր մասերի և վրան ավելացնել եռացրած ջուր, իսկ համի փոփոխության համար կարելի ավելացնել կիտրոն կամ առհասարակ մեկ գդալ մեղր, ինչպես նաև հարկավոր է անանոխի տերևներով նույնպես համեմել։ Իսկ դու Զինար առհասարակ նախընտրում ես թեյ, թե սուրճ։ Ավելի շատ սուրճ։ Ավելի շատ սուրճ, սուրճ, սուրճ։ Այո, իսկ իմը մոտ տարբեր, օրինակ ինչ լինում է այն եմ խմում, այդպիսի տարբերություններ։ Շատ հարմարվող։ Այո, շատ հարմարվող։ Եվ հասմիկով կանաչ թե հագերի բարեկամներ, սուրճը օրինակ շատ լավ է, բայց օրինակ եթե չունեք սուրճ, ինչպես օրինակ շատ դեպքերում իմ մոտ է լինում, կարող եք նաև փոխանցել։ Պատճառը հարմարվելու։ Պատճառը հարմարվելու, կարող է նաև փոխանցման կար կանաչ թե, կանաչ թեի մեջ նույնպես կա թարմացող էֆեկտ, որը ազդեցությունը, սակայն մի փոքր ավելի ուշ է ազդում, քան կոֆեի մեջ, սուրճի մեջ, որովհետև սուրճի մեջ կոֆեինի մակարդակը ավելի բարձր է, բայց կանաչ թեյում առկա է մեծ քանակությամբ կատեխիններ, որոնք օժտված են հակամանրային օքսիդային և հակաուռուցքային ազդեցության։ Մի խոսքով կարող եք ունենալ ոչ միայն թարմացնող, ոչ միայն արթնացնող այսպես վիճակ ունենալ, այլ նաև կարող է ինչ-որ բողբոքային համակարգի լավ օգտակար լինել։ Եվ այս թեյը կարելի է նաև կիտրոն ավելացնել, ինչպես արդեն նաև քո դեպքում կարելի է քո ներկայացրած թեյի ժամանակ կարելի է ավելացնել։ Եվ գլխավոր պայմանն այն է, որ ջրի ջերմաստիճանը պետք չէ գերազանցի 80-ից 85 աստիճանը։ Մի խոսքով բլբլդան երման այսպես թեյեր չենք խմում, չենք վառում մեզ, այլ պարզապես նույնպես մեջ ենք անում։ Այս անգամ ընտրեցինք էներգիայի այլ ընտրանքային միջոցներ, այս դեպքում կանաչ թեյներ հասմիկով և կոճապղպղի թեյը։ Սկսեք առավոտները առողջ և բարձր տրամադրությամբ, իսկ որի նպաստավոր գործոններից մեկն է լավ երաժշտությունը, իսկ էլ այժմ կվայելենք։ Բացենյակների եթերում հարգելի հեռուստատիտողներ և շարունակում ենք մեր եթերը, այս բաժնումը կխոսենք մարդու բնավորության մասին։ Հոգեբաններին մշտապես հետաքրքրել է մարդու բնավորությունը և նրա գործողությունների միջև եղած կապերը և ամեն կերպ փորձել է բացահայտել մարդու առհասարակ ներաշխարը կապված շրջակա միջավայրի հետ։ Այս դեպքում էլ մենք կփորձենք մարդու բնավորությունը բացահայտել ձեռագրի միջոցով։ Իրենց հետազոտություններով հոգեբաններն ու գրաֆոլոգները փորձել են բացահայտել մարդու ձեռագրի և հոգեկան ներաշխարի հետ եղած կապերը։ Եվ ծանոթանալով տվյալ ձեռագրերին նրանք ներկայացրել են մարդու հոգեբանությունը ըստ նրա գրած տառաչափերի և առհասարակ թեկությունների հետ կապված։ Այս դեպքում կփորձենք բացահայտել, թե մարդ ինչ բնավորություն կարող է ունենալ ըստ իր ձեռագրի։ Այո, եւ ինչպես յուրաքանչյուր մարդ, այսպես ինքը ինդիվիդուալ է, այնպես էլ նրա ձեռագիրն է ինդիվիդուալ, եւ այսպես ինչպես ասում են մատի հետքը, չէ՞, ասում են մատնա հետքով բռնեցին կամ մատ, միանգամից ասում են ված թեմաների տարա, բայց մատնա հետքով ճանաչեցին կամ չգիտեմ ինչ, այնպես էլ դու կարող ես, օրինակ եթե ինչ-որ մեկի հետ ցանկանում ես շփվել, շատ խիստ կարևոր ինչ-որ խոսակցություններ պետք է տանեք, ապա ավելի լավ կլինի, որպեսզի ուշադրություն դարձնեք նրա ձեռագրին, եւ այդ ձեռագրի միջոցով էլ կարող ես իմանալ, թե որտեղից սկսեք, որ տոնից սկսեք, որպեսզի չվիրավորեք կամ դուք իշխեք կամ այնպես անեք, որ հետո հետագայում ձեր կողմնացնի խոսակցության թեման։ Մի խոսքով կներկայացնեմ մի քանի այսպես ձևեր, որոնք խորհրդանշում են հենց այդ մարդուն, այլ բնորոշում են այդ մարդուն։
Եվ կարող ենք պարզապես ուշադիր լինել մեր շրջապատում մարդկանց եւ տեսնել ըստ ծրագրի նրանք ինչպեսին են։ Եթե ձեզ մոտ տարաչափը մեծ է եւ առհասարակ ձեզ մոտ տարերը արտահայտված են, հիմնականում տվյալ մարդիկ մարդկանց մոտ ավելի շատ արտահայտված է վառ հուզականությունը եւ նրանց առաջնորդ լինելու մեծ ընդունակությունը, ընդ որում նրանք կարող են լինել նաեւ շատ հուզական եւ փոփոխական մարդիկ։ Եթե ձեր շրջապատում կան առհասարակ մեծ տարերով գրող մարդիկ, ապա պետք է ուշադիր լինել, որ նրանք չեն հանդուրժում որևէ քննադատություն, սակայն շրջապատի հանդեպ կարող է լինել շատ պահանջկոտ։ Դու մեծ ես գրում, թե փոքր։ Հիմնականում մեծ տարերով եմ գրում։ Ահա, հիմա։ Իսկ տարերի միջին չափը վկայում է մարդու հանգիստ, հավասարակշռված հուզական վիճակի մասին։ Հանգիստ, նորմալ, հա։ Փորձենք ներկасնել այն մարդկանց, ովքեր ունեն ավելի շատ տարաչապության մեջ փոքր տարեր եւ դրանք պատում են մարդու այն ներաշխարի մասին, որ նրանք հիմնականում թաքնված եւ փակ մարդիկ են եւ շատ քիչ են հարաբերությունների մեջ մտնում եւ մտերիմ հարաբերություններ երբեմն չեն կարողանում ստեղծել։ Այդպիսի մարդիկ ոչ միշտ են բացահայտ գործում եւ չեն սիրում, որ խոսել հենց իրենց մասին։ Հիմնականում փոքր տարերով գրող մարդիկ հուզական են, բայց շատ թաքնված գծեր ունեն, ինչի մասին շատ դժվար է շրջապատում ընկալել։ Իհարկե մենք կխոսենք արդեն տարաչափերի մասին եւ թեկությունների մասին անմիջապես վարսարդարական խորհրդներից հետո։ Հարգելի ռադիոդիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այն գեղեցիկ թեման կապած ձեռագրերի հետ, թե ինչպես կարելի է բացահայտել մարդուն հենց նրա գրած ձեռագրով։ Եվ այսպես գլորավոր հավասարաչափ տարեր այսպես գրողները հիմնականում ցույց է տալիս, որ տվյալ մարդը ունի բարի ներում եւ նուրբ այսպես բնավորություն, այսպեսի մարդկանց հետ համոզելը շատ հեշտ է եւ պայմանավորվել ինչ որ թեմաների շուրջ նրանք վստահելի մարդիկ են նաեւ։ Սերացած տարերը խոսում են եսասեր բնավորության մասին, այդպիսի մարդիկ շատ հաճախ պնդում են իրենց տեսակետների մասին եւ կարող են լինել անկայուն եւ հուզական վիճակներում, ինչը կարող է խանգարել նրանց հետագա գործողությունների։ Այո։ Իսկ եթե արգելի բարեկամներ, ձեր ընկերը կամ ընկերուհին մեծ թեկությունն է դեպի այսպես գրելուց, մեծ թեկությունը դեպի աչեի, ուրեմն նրանք ավելի շատ այսպես ունեն խանդոտ բնավորություն եւ սիրո հարցում անկայուն, ուրախալի եղեք։ Եվ եթե իսկ եթե թեկված է դեպի ձախ, խոսում է համար, բայց կոմպրոմիսների համար պատրաստ բնավորության դերմակած մասին։ Գրաֆոլոգները նաեւ քիչ չեն գնահատում մարդու ստորագրությունը, ստորագրությունը մարդու մասին շատ բան կարող է ասել։ Եթե ստորագրության ժամանակ գծերը տարվում են դեպի վերև, ապա սա խոսում է բարձր ինքնագնահատականի եւ բարձր պաշտոնի ձգտելու մասին, իսկ եթե առհասարակ ստորագրությունը գնում է դեպի ներքև, ապա կարող ենք ասել, որ տվյալ մարդիկ ավելի շատ հարում են հորետեսական գաղափարներին եւ ավելի շատ ընդունակ են դեպրեսիվության եւ առհասարակ հուզական վիճակների։ Այո, Զինար, որ դու գրում ես, այսպես շատ է սեղմում թղթի վրա, այսինքն երևում է տեղը, թե պարզապես ինձ իրմես թույլի գրել։ Թույլ գրել չէ, բայց հիմնականում ավելի շատ վառ արտահայտված, շատ սեղմում, բայց միջին։ Այ, այ, հենց հիմա լսեր։ Եթե արկա այդ թղթին շատ ուժեղ ստեղ այսպես ձեռագիրը, հա, եթե թղթի վրա մնացել է հետքը, ապա այդ մարդիկ շատ աշխատասեր են եւ էներգիով լի են։ Եթե շատ թույլ է սեղմած, ապա հատուկ է ռոմանտիզմ ստեղծագործականություն։ Առաջի դեպքում ավելի շատ ռոմանտիզմ ստեղծագործականությունը համատեղել է երևի էներգիով լի այսպես աշխատասիրության հետ։ Այո։ Եվ շատ կարևոր է նաև տարերի միջև եղած տարածությունը։ Եթե տարերը գրված են առանձին-առանձին, ապա տվյալ մարդիկ ավելի շատ ընդունակ են ինտուիցիային վստահելու, քան բանականության։ Իսկ եթե տարերը միասին են գրված, ապա խոսում է մարդու ինտելեկտուալ բարձր մակարդակի մասին։ Ինչպես նաև գիտենք, որ ձեռագրերի հետազոտությունը պետք է իրականացնել այն դեպքում, երբ որ մարդու ձեռագիրն արդեն հաստատուն է եւ կայուն է եւ դա տեղի ունենում դեռահասությունից հետո, այսինքն մանկության եւ դեռահասության տարիներին ձեռագիրը դեռևս հաստատուն չէ եւ կարող է կախվածնել տվյալ իրավիճակից։ Ուստի, երբ որ հետազոտությունը իրականացնում է, պետք է հաշվել առնել նաեւ մարդու հոգեվիճակը, 18+։ Հետազոտությունը անցկացնել ուսումնասիրել մարդու հոգեվիճակը, հուզական վիճակը, հոգնածության մակարդակը եւ տրամադրվածությունը, որի դեպքում էլ, ինչպես արդեն գիտենք, կարող է գրիչը շատ սեղմված լինել, շատ թույլ սեղմված լինել, ինչը կարող է արդյունքների ոչ այնքան ճշգրիտ պատասխան։ Մի խոսքով կարելի է ասել, օրինակ, եթե դու չես ճանաչում այդ մարդուն, չես էլ կարող իմանալ, թե ինչ հոգեկան վիճակի մեջ են գտնվում եւ պետք չէ նաեւ հենց մի անգամից ֆիքսվել այդ ձեռագրի վրա եւ այդպես եզրակացություն կայացնել։ Մի խոսքով թողենք սա ավելի շատ մասնագետներին, գրաֆոլոգներն ու հոգեբանները, ինչը շատ ավելի ճշգրիտ կարող է մարդու մասին ինֆորմացիա տալ, քան որևէ նրա բառացի արտահայտված խոսքը։ Ինչ որ է փորձենք կանեք, այսպես ավելի շատ դուք կճանաչեք ձեր մտերիմներին, որ դուք գիտեք։
Да, интересно, Харгель Ярослав Тохнер, Марту Банаволсян, я внрад за Рагрим Мичев, я гадка, пари в Верабериле, скажу, мы с Моткарчата в Датаре, Борис, это Менка Димаворенк Гайана, не в Теснек, те инч норню, те патрасталь, мы с Хамаш. Ողջույն։ Դիսնեյյան ֆիլմերի ու մուլտֆիլմերի հետ արդեն մի սերունդ չէ, որ մեծանում է ու ձեռք բերում ուրախ մանկություն։ Դիսնեյի ֆիլմերի աշխարհներն իհարկե երևակայության արդյունք են, բայց դրանց հիմքում ընկած են իրական վայրեր, որոնք գտնվում են մեր մոլորակի վրա։ Այսօր կծանոթանանք այն 12 իրական վայրերի հետ, որոնք ոգեշնչել են Դիսնեյին։ Գնաց գեղեցկուհին Նոյշվայնշտայն դղյակ, Բավարիա, Գերմանիա. Գնաց գեղեցկուհին անիմացիոն ֆիլմի մեջ պատկերված դղյակը ոգեշնչված է Գերմանիայի Բավարիա բնակավայրում գտնվող Նոյշվայնշտայն դղյակից, որը կառուցել է Բավարիայի Լյուդվիգ II արքան 1852 թվականին, որպես իր համար նստավայր, ի պատիվ իր սիրելի երաժիշտ Ռիչարդ Վագների։ Եվ առհասարակ Լյուդվիգ II արքան մեծ արվեստասեր էր և թողել է բազմաթիվ գեղեցիկ կառույցներ որպես ժառանգություն իր մահից հետո Բավարիայի տարածքում։ Գեղեցկուհին և հրեշը, Էլզաս, Ֆրանսիա։ Գեղեցկուհին և հրեշը անիմացիոն ֆիլմի մեջ պատկերված գյուղական հրապարակը ոգեշնչված է Ֆրանսիայի Էլզաս բնակավայրից, որը գտնվում է Ֆրանսիայի հյուսիս արևմուտքում և Եվրոպայի պատմության մեջ քաղաքական առումով ավելի շատ պատկանել է Գերմանիային։ Այդ իսկ պատճառով այն ինքնին ներկայացնում է գերմանական և ֆրանսիական մշակույթների միաձուլում։ Ռապունցել, խճճված պատմություն, Ֆրանսիա, Նորմանդիա։ Ռապունցել ֆիլմում կորոնյան թագավորությունը ոգեշնչված է Ֆրանսիայի Նորմանդիայի շրջանում գտնվող Մոն Սեն Միշել կղզի ամրոցից։ Այս յուրահատուկ կղզին առանձնացել է ընդհանուր ցամաքից մակընթացային ջրերի հետևանքով։ Վերև, Անխելի ջրվեժը, Վենեսուելա։ Դրախտային ջրվեժը, որը կարելի է տեսնել Վերև անիմացիոն ֆիլմում, ներշնչված է Վենեսուելայի Անխել ջրվեժից։ 979 մետր բարձրություն ունեցող ջրվեժը համարվում է աշխարհի ամենաբարձր ջրվեժը և այն գահավիժում է Աուայան Տեպույա ժայռի բարձունքից։ Ալադին, Թաջ Մահալ, Ագրա, Հնդկաստան։ Ալադին մուլտֆիլմի սիրահարներն արդեն իսկ շատ պարզ պատկերացնում են, թե որ պալատից է ներշնչված այդ մուլտֆիլմում պատկերված պալատը, բայց այնուամենայնիվ ես կասեմ մեկ անգամ եւս, այն ներշնչված է Հնդկաստանի Ագրա քաղաքում գտնվող Թաջ Մահալ պալատից։ Թաջ Մահալը կառուցել է Շահ Ջահան 1632 թվականին իր կնոջ Մումտազ Մահալի համար։ Կայսր արկածները, Մաչու Պիչու, Կուսկո, Պերու։ Կայսր արկածները մուլտֆիլմում պատկերված Պաչա գյուղում ներշնչված է Պերում գտնվող Մաչու Պիչուից։ Ինկերի այս առեղծվածային բնակավայրը գտնվում է 2430 մետր բարձրության վրա և այն եղել է Պաչակուտի կայսր նստավայրը։ Իսպանական զորքերի ներխուժումից հետո այդ բնակավայրը եղել է լքված և անտեսված մոռացված արտաքին աշխարհի կողմից, նախքան այն ժամանակներ, երբ 1911 թվականին այն վերահայտնաբերվել է։ Մուլան, արգելված քաղաքը, Պեկին, Չինաստան։ Մուլան անիմացիոն ֆիլմում ներկայացված կայսեր տունը ոգեշնչված է Պեկինում գտնվող արգելված քաղաքից։ Չնայած որ այն այժմ բաց է զբոսաշրջիկների համար, բայց ժամանակին եղել է արգելված հասարակ մահկանացուների համար, այն հանդիսացել է Մին և Քին դինաստիաների կայսերի նստավայր և եղել է արգելված, քանի որ ոչ ոք իրավունք չուներ այնտեղ մտնել կամ դուրս գալ առանց կայսրի թույլտվության։ Կուզիկը Նոթրդամից, Փարեզի Աստվածամոր տաճարը, Ֆրանսիա։ Կուզիկը Նոթրդամից անիմացիոն ֆիլմի դիտողները արդեն իսկ պատկերացնում են, որ այն ներշնչված է հենց Փարեզի Աստվածամոր տաճարից։ Այն հանդիսանում է գոթական ժամանակաշրջանի ամենահայտնի նմուշներից մեկը ճարտարապետության և այն կառուցելու համար պահանջվել է գրեթե 200 տարի։ Փոքրիկ ջրահարսը, Շիլյոն ամրոց, Ժնևի լիճ, Շվեցիա։ Փոքրիկ ջրահարսը մուլտֆիլմում մարգազն Էրիկի ամրոցը ոգեշնչված է Շվեցարիայի Ժնև լճի մոտ գտնվող Շիլյոն ամրոցից։ Ամրոցը կառուցվել է հռոմեական կայսրության ժամանակներում, դեռևս այն կառուցվել է ալպեր տանող ճանապարհը վերահսկելու նպատակով։ Ռալֆ, Նյու Յորքյան կենտրոնական կայարան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Խաղային կենտրոնական կայարանը, որը տեսնում ենք Ռալֆ մուլտֆիլմում, ոգեշնչված է Նյու Յորքի կենտրոնական կայարանից, որը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Կայարանը քանդվել և վերակառուցվել է իր այժմյան տեսքին 1913 թվականին։ Այս խորհրդանշական կայարանը օգտագործվում է մինչ օրս ակտիվորեն, չնայած այն պայթեցնելու սպառնալիքներին։ Մեքենաները, You Drop In, Shamrock, Texas։
Մեքենաների անիմացիոն ֆիլմի Ռամոնի տունը ոգեշնչված է Տեքսասի Շեմրոկ բնակավայրում գտնվող You Drop In գազալցակայան ռեստորանից։ Երբ փակվեց 66 մայրուղին, այս վայրը նույնպես փակվեց։ Ներկայումս այն ինձ ներկայացնում է ազգային ճարտարապետական հուշարձան, ինչպես նաև Tesla էլեկտրական մեքենաների լիցքավորման կայան։ Սպիտակաձյունիկ, Սեգովիա դղյակ, Իսպանիա։ Սպիտակաձյունիկի թագուհու դղյակը ոգեշնչվել է Իսպանիայում գտնվող Սեգովիա Ալկազար դղյակից։ Այն հարյուրավոր տարիներ հանդիսացել է տարբեր իսպանական միապետերի նստավայր, մինչև 1862 թվականը, երբ դղյակը վնասվում է հրդեհից։ Դղյակն իսկապես գտնվում է մի արքայական և երևակայական գեղեցիկ, իսկապես Դիսնեին արժանի տեսարժան վայրում, երկու գետերի հատման կետում գտնվող ժայռի գագաթին։ Որտեղից և ինչպես էլ որ Դիսնեյը ոգեշնչված լինի իր ֆիլմերը և մուլտֆիլմերը նկարելու ժամանակ, այն դարձել է մեր մանկության անբաժան մասը։ Դիսնեյին մաղթենք նորանոր ֆիլմերի ու մուլտֆիլմերի նկարահանում, իսկ մեզ հաճելի դիտում։ Կհանդիպենք։Հարգելի հեռուստատեսողներ, մենք տաղավարում ենք եւ ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր գնացել են մեր ընթացքին, ինչպես նաեւ արդեն միացել են մեզ գանան եւ ողջունենք նրան բարելույս։ Բարելույս, սիրով ողջունում ենք։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ եւ որպեսզի Թաթուլը նկատի, որ ես նույնպես ձեր ողջությամբ հետաքրքրվում եմ, ես էլ նույնպես կհարցնեմ դուք ինչպես եք։ Հրաշալի։ Եթե հարցում եք բարձրապես հարցնելու համար, ասենք շատ լավ ենք։ Այսօր ոչ։ Այսօր միայն այսօր։ Բացառություն ունենք։ Եվ այսօր ինչի մասին ենք խոսելու գանը։ Այսօր խոսելու ենք ոգելից խմիչքներից մեկի, շամպայնի մասին։ Ահա, շատ հետաքրքիր է։ Շատերս գիտենք, որ ալկոհոլային խմիչքները իհարկե վնասակար են առողջությանը, նամանավանդ եթե մենք դրանք չարաշահում ենք, սակայն պետք է նաև իմանալ, որ շամպայնը ունի նաև օգտակար հատկություններ։ Նրանցից առաջինը դա տարածական հիշողությունը պահպանելու կարողության մեջ է, իսկ տարածական հիշողությունը աշխարհը ճանաչելու, ինչպես նաև բարձ ինչ-որ հաշվարկներ կատարելու կարողության մեջ է, նամանավանդ եթե բարձր տարիքի մարդիկ օգտագործեն շամպայն, այո, մի զարմացիր Թաթուլ, ապա նրանց տարածական հիշողությունը կբարելավվի, իհարկե եթե այն օգտագործեն չափի մեջ, որովհետև իհարկե ամեն ինչ բնության մեջ չափի մեջ է գեղեցիկ, իհարկե։ Հաջորդ ոգելից խմիչքը չէ, այսօր խոսելու ենք միայն շամպայնի մասին, հաջորդ օգտակար հատկությունը կայանում է նրա կալորիաների մեջ, կալորիաները որքան որ զարմանալի է, բայց ինչպես հատուկ է խմիչքներին ոգելից, մենք կարելի է մտածել, որ շատ կալորիաներ կպարունակի, սակայն մեկ գավաթ շամպայնը իր մեջ պարունակում է 80 կալորիա, իսկ սև և կարմիր և սպիտակ ներեցեք գինիները իրենց մեջ պարունակում են 120 կալորի, այսինքն ավելի քիչ կալորի է պարունակում շամպայնը, դրանով իսկ նաև դրանով է օգտակար։ Հաջորդ օգտակար հատկությունը կայանում է նրա պղպջակների մեջ, որտեղ պճակում է, այսինքն երեխաները կարող են զբաղվել, մինչև դուք խմում եք, այո։ Ոչ, բանն այն է, որ ինչպես մյուս խմիչքները, որոնց մեջ պղպճակներ կան, շամպայնի մեջ նույնպես, շամպայնը խմելիս մենք այն ստիպում է մեզ, որպեսզի մենք դանդաղ խմենք, եւ դրանով իսկ ավելի շուտ ենք մենք հագինում, դանդաղ խմելով ստամոքսը գլխուղեղին տալիս է հրաման եւ ասում է, որ մենք արդեն բավական է, այո, եւ արդեն առավոտյան հասկանալի է, որ այդքան էլ վատ մեզ չենք զգա։ Եվ ասեմ, որ սպիտակ և կարմիր գինիների նման շամպայնը նույնպես օգտակար է սրտի հիվանդությունների դեպքում, քանի որ այն նույնպես ստանում են կարմիր և սպիտակ խաղողներից, նրանց մեջ գտնվում է հակաօքսիդանտ, որը սրտի և անոթների մեջից մաքրում է խոլեստերինը և այդպիսով բարելավում է մեր սրտի աշխատանքը, դա կարելի է կապել նաև արյան ճնշման հետ, այսպիսով կարող ենք նաև չափավոր և կանոնավոր օգտագործման դեպքում կարելի է պայքարել նաև արյան բարձր ճնշման դեմ, կարելի է ցածրացնել ճնշումը։
Օգտակար է շամպայնը նաև կարճատև, այո, այսպես ասած կարճատև հիշողության համար, քանի որ իր մեջ պարունակում է այնպիսի սպիտակուցներ, որոնց կարճատև հիշողության համար պատասխանատու են, և այդ սպիտակուցները թույլ են տալիս կարճատև հիշողության սպիտակուցների վիճակը բարելավել և թույլ չտալ, որպեսզի նրանք պակասեն կամ վնասվեն։ Շատ հետաքրքիր է եւ փաստորեն շատ։ Մի բաժակ շամպայն լինել խմենք, չէ՞, այսպես տարածական հիշողություն են դես դրական նվեր։ Եվ բայց մի բան էլ կար, որ մոռացավասի ինձ թվում է գանեն, դա երբ որ շատ եք օգտագործում, մոռանում եք նաեւ ձեր պարտքերի մասին, ընկնում եք այսպես լավ դրամա։ Դե ես խոսում եի չափավոր օգտագործման մասին։ Չափավոր, դա նաեւ է չափավոր, կորցնում եք ձեզ, հետո նաեւ կորցնում եք ամեն ինչ։ Եվ ունենում եք հաճելի զգացողություններ։ Շատ հետաքրքիր է, շնորհակալություն Գայանա, ես կարծում եմ կարիք կունենանք փորձելու և հատկապես տոնական օրերի։ Այո։ Ահա։ Մենք շարունակում ենք մեր եթերը հարգելի հեռուստատիտողներ, կարճատև դադար է մեզ մոտ, որից հետո մենք կդիմավորենք մեր հյուրին, մնացեք մեզ հետ։ Բացենյակը շարունակում է իր ընթացքը և մենք ձեզ ասում ենք բարի լույս, այժմ հյուրասրահ բաժինը, որտեղ հյուրընկալել ենք մյուր հյուրին, ում սիրով ես կներկասնեմ, այսօր Բացենյակի տաղավարում հյուրը բանաստեղծ արձակագիր Հայաստանի Հանրապետության ժուռնալիստների միության անդամ Սպարտակ Մաթոսյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ բարձր։ Արևային։ Ձեզ մաղթում ենք հաճելի օր և առհասարակ ինչպես եք սկսում դուք ձեր առավոտները։ Առավոտները իմ սկսում են իմ թորնիկով, իմ չքնաղ թորնիկով, որին տեսնեմ ինձ, նույնիսկ եթե արևոտ եղանակ չի լինում, կարծես թե արևը փայլում է ինձ համար։ Շատ լավ, նստում է շատ հաճելի օր սկսվում։ Ի դեպ իմ գործընկերուհին երևի մոռացավ նշել, որ մեր հյուրը նաև սպիտակից է, չէ՞։ Ես ավելի շատ եմ այսպես փառավորվում, երբ որ հենց սպիտակից ենք ունենում հյուրեր, և գնանք դեպի այսպես մի փոքր ձեր երիտասարդության տարիները, գնանք ավելի շուտ այսպես մանկական տարիները, երբ սերը սկսվեց դեպի քաղաքականությունը, գիրը, հա, և կարող եք նաև մտաբերել ձեր առաջին բանաստեղծությունը և ու մեջ նվիրված, եթե գաղտնիք չէ։ Իհարկե գաղտնիք չէ։ Ես պատանեկության տարիներին, ինչպես շատերը, տարված էի թատերական արվեստով, և դպրոցն ավարտելուց հետո ընդունվեցի Վանաձորի այն ժամանակ կինոյականի թատերական ստուդիան, ավարտեցի, մի քանի տարի աշխատեցի թատրոնում, մասնակցում էի դեմադրություններին, ու հետո մի միջադեպ եղավ, որ ստիպված էի հեռանալ թատրոնից, դրա մասին ցավով եմ հիշում, մասնագիտությունս փոխեցի, ձեռք բերեցի տնտեսագետի մասնագիտություն, երկար տարիներ ֆինանսական համակարգում աշխատեցի, բայց թատրոնը ընդհանրապես արվեստը մի միջավայր է, որտեղ մտնելուց հետո այլևս չեն կարողանում դուրս գալ, և կապը ինչպես թատրոնի, այնպես էլ գրականության ու արվեստի երաժշտության հետ երբեք ու երբեք չկտրվեց, որովհետև իմ հոգու, սրտի մեջ, էությանս մեջ այդ բանը ինձ հետ ծնվել էր ու մինչև այսօր ինձ հետ է։ Առաջին բանաստեղծություններից մեկը ես վերջերս զարմանալի օրեն, թե որտեղից գտա, դրա մասին ընդհանրապես մոռացել էի։ Երբ ընթերցեցի, տանը շատ զարմացան, թե ես ինչու եմ թողել արվեստն ու գրականությունը, և կյանքիս մեծ մասը տրամադրել եմ ֆինանսական համակարգին աշխատելու ժամանակաշրջանում, բայց էլի չեմ տխրում, որովհետև և մեկը, և մյուսը իմ կյանքի ուղեկիցներն են եղել, այդպես է դասավորվել իմ կյանքը։ Իսկ որ գրականությունից, արվեստից, թատրոնից չհեռացա, դա իմ համար մեծ ձեռքբերում էր, այսօր ես գրքեր եմ գրում, հրատարակում, ունեմ պատրաստի մեկ շատ ստվարածավալ գիրք, իմ բանաստեղծությունների ու պատմվածքների ժողովածուն է, նաև մի փոքրիկ գիրք ունեմ ցեղասպանությանը նվիրված, որ շուտով երևի հրատարակվի, միայն հրատարակման համար
ծախսերն են հարկավոր հայթայթել, հույս ունեմ, որ այո, մենք էլ ուսանք, որ այդ միջոցները շուտ կհայթայթվեն և պատրաստ կլինի։ Եվ պարոն Մատասյան, արդեն գիտենք, որ երեք անուն գիրք հրապարակված է և երկուսն էլ դեռևս պետք է հրատարակվեն։ Ներկասնենք հա գրքերը և իրենց սյուժետային որևէ կապ։ Վերջին երկու գրքի մասին ես կարող եմ խոսել, ուրեմն կենսապատում գիրքը մեծածավալ պոեմ է նվիրված սպիտակ քաղաքին, մինչ երկրաշարժը և երկրաշարժից հետո։ Իսկ կենսապայքարը ոչ թե ստերևութին, այլ նրա օրգանական շարունակությունը կարծես լինի, նա արդեն արձակ է, ունի գլխավոր հերոս, երկու գիրքն էլ գլխավոր հերոս ունի, Նորայր Մուրադյանը, մեր կուսակցական շրջկոմի նախկին քարտուղարը, մեր սպիտակցիների փառապանված մարդը, և բոլորը լավ են հիշում նրան, որ մի փոքր ձեռնարկությունը, շատ փոքր, մի 5-10 կարի մեքենաներ ունեցող այդ ձեռնարկությունը, հետո դարավ մի մեծ հսկահամալիր կարի արտադրական միավորումը, որ ես կարող եմ ասել, որ ողջ սովետական միության մեջ հազվադեպ հաջող աշխատող ձեռնարկություն էր։ Եվ այստեղ այս գրքի մեջ ի՞նչն է հիմնականում ամփոփվում։ Հիմնականում սպիտակում նրա կատարած գործունեությունը և կարմիր թելի պես անցնում է նաև սպիտակի պատմությունը, քաղաքի պատմությունը, թե ինչքան բարեգործություններ է կատարել Նորիկ Մուրադյանը մեր քաղաքում, թե ինչպես է մեր քաղաքը ծաղկել, բարգավաճել, աշխատատեղեր ստեղծել, որ այսօր ցավոտ հարց է բոլորի համար, ոչ միայն սպիտակի, այլ ողջ հանրապետության համար։ Մի փոքր ձեռնարկությունը, որ 10-15 աշխատող ուներ, հետագայում 10,000 աշխատատեղ ստեղծվեց։ Պատկերացնում եք, երկրաշարժից մի քանի ամիս առաջ 3 կարի արտադրական միավորման ֆիլիալներ արդեն Ղարաբաղում էին գործում։ Եվ այդ ամեն ինչը իշնորիվ գրքի, այդ երկու գրքերի գլխավոր հերոսի Նորիկ Մուրադյանի։ Միջայլոց ասեմ, որ նա սպիտակ քաղաքում հիմնել է մի հսկայական հուշահամալիր երկրաշարժին զոհ գնացած սպիտակցիների պատվին, և հենց այսօր գիշերը ինքնաթիռով իջեցրեցին 4 մետրանոց այդ հսկայական ձուլվածքը, սովետական զինվորի հուշարձանը, որի գրկում փրկված մանուկն է։ Մենք չպետք է նաև այդ մոռանանք, որ շատ էր մեզ օգնեցին։ Եվ երբ է լինելու այդ հուշահամալի երկրորդը։ Մի քանի օրից արդեն այդ հուշարձանը կբերվի սպիտակ, արդեն հիմա Երևանում է, որտեղ ինքը մեծ սպիտակ համալիր ունի, ինքն է հիմնադրել, և մարզաառողջարարական համալիր է, նրա տարածքում է այրոպորտից տեղափոխել օդանավակայանից, և մտադիր է առաջիկայում 2-3 օր հետո այդ արձանը բերի և տեղադրի այնտեղ, և այդ մի արձանով չպետք է սահմանափակվի, հսկա համալիր է, հուշահամալիր, այնտեղ բավականին քանակի հսկայական քարաբեկորներ կան, որոնք նույնպես պետք է հուշարձանների վերափոխվեն քանդակագործների ձեռքով իհարկե։ Շատ լավ, հուսանք, որ մոտապագայում այդ ամենի չարթեն կյանքի իրագործվի։ Եվ պարոն Մատասյան, կուզեմ առադառնամ դեռևս չհրատարակված գրքերին, որից մեկի սյուժեին մասամբ ծանոթացանք, ներկասնենք հա ինչ է լինելու և արձագանքներ նույնպես արդեն իսկ եղել են։ Ինձ համար շատ սրտամոտ գիրք կստացվի Քուրթ Հասոյի շունը, փոքրիկ պատմվածքներ են 2 հատ, նրան ծանոթացել են մեր ժամանակների լավագույն արձակագիրներից ներողություն դրամատուրգ Նելի Շահնազարյանը, բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանը, և շատ շատերը, և
հավանել են յուրախությունից, ես ինքս էլ հավանել եմ, որովհետև ցեղասպանության մասին արծարծվող այդ թեման, սյուժեն ոչ մի մինչև օրս գրված սյուժեների հետ չի համընկնում։ Եվ եթե գաղտնիք չէ, մի քիչ բացենք բակագիծը, մեր հրոստատողյամարը ինչ է հիմնական ուղղված այդ։ Ուրեմն 20-ական թվականներին նախորդ դարի թուրք բռնապետականները, այսպես ասեմ, խցկվել էին ազատ գոտիեր, մեր տարածաշրջանը հրճակվել, խցկվել էին նաև այդ ազատ գոտիները։ Եվ գյուղերում, բազմաթիվ գյուղերից տարհանում էին մանավանդ տղամարդկանց և տանում գնդակահարում էին անմեղ մարդկանց։ Այդպես էլ սպիտակում է շատ դեպքեր իրագործել թուրք ջարդարարը և թուրք պաշաներից մեկը բնակվելիս է եղել Տեր Կարապետյանների տան երկրորդ հարկում։ Դե գիտեք, թուրքերը, որ գալիս էին իրենց տիրապետությունը հաստատելու, պաշաները ամեն մի քաղաքում կամ գյուղում ներկայացուցիչներ ունեին, պաշան էլ սպիտակի ներկայացուցիչը բնակվում էր այդ տանը։ Այդ տան տերը մի քանի անգամ, օրը երեք անգամ հաց է տանում թուրք պաշային, ու եղբայրներին ասում է, դուք հեռացեք այստեղից, հենց որ մեր զորքերը գան, ես ձեզ լորվակողմերը գնացեք, ես ձեզ լուր կուղարկեմ, հետ կգաք, կմիանակ մեզ, կկռվենք նրանց դեմ։ Եղբայրներից մեկն ասում է, բա դու, ասում է, պաշան մեր տանն է ապրում, ինձ ոչ մեկը ձերկ չի տա, ու նորից հարց է տալիս եղբայրը, ասում է, դու գիտես, քուրդ հասոյի շան հավատարմությունը կունենա պաշան, ու հեռանում են եղբայրները, բանից պարզում է, որ քուրդ հասոյի շան հավատարմությունը չունեցավ, հենց որ վերջին անգամ հացը տանում է պաշային, աշճաններով իջնում է, նրան էլ են բռնում այդ պահին, խառնում են մնացած անմեղներին, տանում գնդակահարում են։ Ու այդ ընթացքում, երբ որ պաշային հաց է տալիս, այդ ժամանակ հիշում է իր քուրդ ընկերոջը, որ մի փոքրիկ շուն է գտել քարաժայռի շրջակայքում, այդ շանը գուրգուրել է, տարել է իրեն փարախը, պահել, մեծացրել, մեծ գամփր է դարձրել, ու նրանք իրար հետ հավատարիմ այդ ոչխարի հոտը արածեցնում են, բերում են աղալ, մի անգամ երկու գայլ են հարձակվում հոտի վրա, երկուսով շատ լավ հակահարված են տալիս, այսպես ասած, գայլերին, ու շունը սկսում է հալածել այդ երկու գայլերին։ Գայլերին հալածելուց հետո հասոն իր ընկերների հետ գնում են շանը փնտրելու, ու չեն գտնում, հետո որ հետ են գալիս, փարախի մոտից լսում է շան շնշնկոցը, տեսնում է արյան մեջ կորած, վերնաշապիկով փաթաթում է, նորից տանում փարախը, պահում է նրան, առողջացնում, և օրերից մի օր էլ տեսնում է մի քանի ոչխար պակասում են հոտից, մոտավորապես 20, ընկերներին խնդրում է, որ իր հոտին նայեն, ու շան հետ դնում են փնտրելու։ Ուշ գիշերին արդեն վերադառնալիս, թվով 5 գայլ հարձակվում են նրանց վրա, ու այն շանը, որտեղ գտել է, մի բարձր քարաժայռ է, բարձրանում են վերև, այդ քարաժայռի վրա շունն ու տերը հասոն, այնքան են մնում, մինչև գազազած գայլերը փորձում են թրչելով նրանց հոշոտեն, այդ բանը շունն զգում է։ Իմիջայլոց ամեն առավոտ շունը հենց որ հասոն դուրս է գալիս փարախից, շունը թաթերը դնում է նրա կրծքին ու լիզում է դեմքը, ի նշան սիրո ու հավատարմության։ Ուրեմն հենց այս պահին, որ շունն զգում է, որ գայլերը վերջապես պիտի հոշոտեն իրեն էլ տիրոջն էլ, թաթերը դնում է տիրոջ կրծքին հասոյի, որ լիզում է դեմքը, դունչը երկարում երկինք, ոռնում ու թրչում է դեպի գայլերը, ամեքին մի վերք է տալիս ու փախչում դեպի լեռները,
հասում գորում է հետ արի մուխտար, ինչ կգա մուխտարը, մուխտարը տիրոչը պրկելու համար իրեն զոհում է, հետո առավոտը ընկերների հետ գնում է պնտրելու, չի գտնում, ոսկորներն է գտնում, բերում է պարախի մոտ թաղում, ոսկորները գլխարկը դնում թմբի վրա ու թողնում հեռանում, այդ օրվանից ոչ մեկը չի իմանում ուր գնաց Հասոն։ Շատ հարտակրքիր է, բովանդակալից ասպես կարելի ասել։ Բարոն Մաթասյան, կուզեմ արադառնալ այն տարիներին, երբ որ զբաղվում եք արդեն թատերական արվեստով, եւ ինչպես արդեն տեղեկացանք, նկարահանվել եք նաեւ ֆիլմերում, խոսենք դերերի մասին, հա, որոնք էին այդ եւ ինչ տվեցին առասարակ ձեզ։ Ստուդիայում ուսանողական տարիներին բեմադրել Կիրովականի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում բեմադրվեց Շեքսպիրի Մակբեթը։ Մենք ստուդիականներս շատ ուրախությամբ էինք հետևում այդ լավ ձեռքբերումներին, ռեժիսորը Ջրբաշյանն էր, ու մեզ էլ արդեն ներգրավեցին այդ ներկայացման մեջ, զինվորներ էին խաղում, ու դրանից հետո երբ որ բեմադրություններ էր տեղի ունենում նույն թատրոնում, մենք որպես երկրորդական դերակատար, որպես մասսայական պատկերներ ներկայացնող դերասաններ ելույթներ էինք ունենում։ Այն ֆիլմի մասին, որի մասին դուք նշեցիք, Ալեքսեյ Դենիսովն է նկարահանել, Հայաստանի մասին ֆիլմ է, 42-43 րոպե տևողությամբ։ Այդ փոքր ժամանակահատվածում կարողացել է Դենիսովը տեղավորել, համարյա տեղավորել Հայաստանի ողջ պատմությունը, նույնիսկ նախնադարից սկսած։ Ու այնտեղ աղջկաս մասին կադրեր կան, շատ ցնցող կադրեր, նա երկրաշարժին զոհ գնաց, նա ջութակահար էր, շատ հրաշալի ջութակահար, և զարմանալիորեն թորնիկս կրելով նրա անունը, ինքն էլ ամեն օր ջութակ եմ ուզում, ջութակ ունի փոքր ժամանակ, արդեն գնել ենք, նվիրել ենք, հիմա ցանկանում է իր հորաքրոջ ջութակը վերցնել, նա էլ այն էլ օգտագործել, աղջկաս ջութակը փրկվել է։ Թատերական արվեստը ինձ շատ-շատ բաներ տվեց, կյանքը ճանաչելու, կյանքում բարություն, սեր, հավատարմություն սերմանելու, ինչպես նաև այս տպագրված գրքերը, նաև այն անտիպ գրքերը, որոնք մոտ ապագայում հույս ունեմ, որ կտպագրվի։ Նաև մենք գիտենք, որ հենց ես գիտեմ, մի անգամ ձեր բնակարանում նկարները այսպես նայելիս տեսա, որ դուք նաև այն եզակի մարդկանցից եք, ովքեր բախտ են ունեցել այն մեծ արտիստի հետ լինել բեմում, Մհեր Մկրտչյանի մասին է խոսքը, այդ ինչպես էր զգացողությունները նրա հետ լինել մի բեմում։ Նրա հետ նախ նրա բարության մասին կարելի է սկսել խոսել, շատ քիչ արվեստագետներ կան, որոնք նրա նման բարի սիրտ ունեն, և մենք շատերն էին գալիս Կիրովականի պետական թատրոն հյուրախաղերի, և այդ շատերից միայն Մհեր Մկրտչյանին էին կարողանում մոտենալ, որովհետև նա այնքան սրտամոտ էր, այնքան բարեհամբույր, այնքան բարի, որ ակամայից կարծես այդ մարդու կողքից չէր կարողանում հեռանալ։ Օրերից մի օր ես շատ լուսանկարներ վերցրեցի ու տարա Ալբերտ Մկրտչյանին, մեր շատ սիրելի ռեժիսորին հանձնեցի, շատ ուրախացավ, դրանք եզակի նկարներ էին, որոնք միայն ու միայն ես ունեի, որովհետև իմ ֆոտոապարատով ինքս էի նկարել, նաև իմ ուսանողական ընկերները նկարել էին մեզ։ Հիմա այդ նկարները գտնվում են Մհեր Մկրտչյանի թատրոնի թանգարանում։ Ի ուրախություն ինձ, ես շատ եմ ուրախանում, երբ որ այցելում եմ այնտեղ ու տեսնում եմ այդ նկարները։ Այո։ 40 տարիների վաղեմություն ունի։ Այո։ Հրաշալի։ Շնորհակալություն, պարոն Մաթասյան, ցավոք մեր եթերաժամի ֆորմատը
շատ կարճ է եւ կուզենենք ամփոփել այսօրվա եթերը, ինչ կա վելացնեք եւ ինչու չէ նաեւ ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողին։ Այսօր բարության խիստ պակաս կա։ Մարդ չարությունից շնչահեղձ է լինում։ Ըստ երևույթին դա կապված է այն սոցիալական ծանր խնդիրների հետ, որ ժողովրդի առաջ է ծառայել։ Ցանկանում եմ, որ մեր պետությունը ամրանա, հզորանա, վերջիվերջո այնքան հզորանա, որ կարողանանք մեր կորցրածը նորից հետ բերել։ Նաև կցանկանամ, որ բոլորս առողջ լինենք։ Շնորհակալություն։ Մենք էլ ձեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վերելքներ, ամենալավն բանին ձեզ և թող ձեր գրիչը միշտ այսպես գրի ու գրի ու գրի ու գրի անսպար։ Հաճելի օրենք մաղթում ձեզ եւ շարունակում ենք մեր եթերը։ Եվ հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ այսօր Բացանյակի տաղավարում հյուր էր բանաստեղծ արձակագիր Հայաստանի Հանրապետության ժուռնալիստների միության անդամ Սպարտակ Մատոսյանը։ Դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ առողջ ապրելակերպ բաժինն է մեզ մոտ եւ որի ընթացքում էլ մենք ներկայացնենք աշխարհի ամենաօգտակար մթերքները։ Այո, եւ առաջին տեղում հարգելի բարեկամներին չկա ներկայացնենք ձեզ դա մեր հայկական այսպես համոհոտով, այսպես գույնային այսպես վիճակներով ծիրանը։ Այն առաջին հայացքից ամենասովորական միրգն է, իր բաղադրության մեջ բառնակում է մեծ քանակության բետա-կարոտին։ Այս տարերը չեզոքացնում են ազատ ռադիկալի ակտիվ բացասական գործողությունները, իսկ հաօրինակ ավոկադոն նպաստում է վատ խոլեստերինի նվազեցմանը, իսկ լիպոպրոտինների քանակը նույնպես ավելի նվազում է։ Եվ այդ բոլորը շնորհիվ դրանում պարունակող չհագեցված ճարպերի եւ օսլայական այսպես թթվի միջոցով է, որ դա այդ ամենը չկատարում է։ Մի խոսքով գերեք ծիրանը եւ առողջ եղեք։ Ահա, ներկայացնենք ազնվամորու օգտակար հատկություններ, ասենք, որ այս հատապտուղը պարունակում է էլաջիկի թթու, որն էլ կարող է կանխարգելել քաղցկեղը։ Ինչպես նաև ասենք, որ ազնվամորին հարուստ է վիտամին C-ով, սակայն հիմնականում մանգոյի մեջ ավելի շատ քանակությամբ վիտամին C կա, որը կազմում է մոտ 57 մլգ։ Սակայն վիտամին C-ն ազնվամորու մեջ որահասանելի է, մեզ կարող ենք օգտագործել մեր առօրյայում եւ դրանով կանխարգելել արտրիտը, ինչպես նաև արկվերքերի արագ բուժման համար, այն նպաստավոր իհարկե իմունային համակարգի ամրացման համար, ոչ պակաս կարևոր է վիտամին C-ն, որն էլ պարունակում է ազնվամորին։ Այո, եւ ոչ քիչ պակաս, այսպես է վիտամիններով է հարուստ նաեւ սեխը, այս մեթերքի մեջ C վիտամին պարունակությունը 117 մլգ է եւ դա միայն կես սեխի մեջ, վերջինիս մեջ պարունակում է նաեւ բետա-կարոտին, որն իր հերթին մեր օրգանիզմի բջիջները պաշտպանում է շրջակա միջավայրի եւ ազատ ռադիկալների գործնեության բացասական ազդեցությունից։ Այսպես սեխն էլ է շատ լավ, քեզ չգիտեմ։ Նաեւ կան մթերքներ, որոնք բարձրացնում են մարդու տրամադրությունը, սակայն մինչ դրան առադառնալ մենք կարող ենք արդեն տեսանյութի միջոցով նախ բարձրացնել մեր տրամադրությունը, այնուհետև տավ կվերադառնանք եւ կանրադառնանք այն բոլոր տեսակի մթերքներին, որոնք կարելի օգտագործել։ Առօրյայ միսկայժը մեզ մոտ 6 կադրն է։ Հարգելի հեռուստադիտողներ, բարև նորից մեր տաղավարում ենք եւ ինչպես արդեն իմ գործընկերուհին խոստացել էր, մենք հիմա կվերադառնանք այն ցննդակարգին, որոնք ձեզ կօգնեն ել ավելի տրամադրությունը բարձրացնել, ավելի լավ լինել, ինչպես կասեն, ասում են, ջարդված ես կամ քեզ լավ չես զգում, ուրեմն փորձիր ծուկ։ Ծուկ։ Այ Ձուկ, ճիշտ է, ես չեմ սիրում, բայց ձուկ, փորձում ենք ձուկ, գնացինք։ Շատ իզր չես սիրում այդ հաթոլ, որովհետև ձուկը օգտակար նյութերի անհավանական մեծ պաշար է պարունակում, այն կենթանական սպիտակուցների մեծ քանակություն ունի եւ ճարպերի եւ միկրոտարերի մեծ աղբյուր է հանդիսանում ձկան, մեջ ընդգրկվում են նաեւ այնպիսի ռադիկալներ, որոնք պատասխանատու են լավ տրամադրության համար եւ դրանք հիմնականում կարող են հաղթահարել ծարաբերվածությունը, անքնությունը եւ կարող են խնդիրներին ոչ այնքան ավանդական լուծում տալու կարողությունը մեծացնել մարդու մոտ, այսինքն ձուկ այնպիսի սպիտակուցներով է հարուստ, որը պատասխանատու է մեր էներգետիկ դաշտի եւ էներգետիկ աղբյուրի համար մեր օրգանիզմով եւ կարելի է մշտապես մեր սննդակարգում ընդգրկել ձուկ, ինչն էլ կարող է մեզ մոտ առաջացնել սերոտոնին հորմոն, որն էլ անվանում ենք լավ տրամադրության հորմոն։ Դեմ չեմ եւ չեմ էլ ասի, որ մի գերեկ ձուկ, ինչ է, ես չեմ սիրում, բայց
ես կարաչարկեմ օրինակ պնդուկ։ Պնդուկը ավելի լավ է ինձ համար, քան օրինակ ձուկը, որովհետև պնդուկը բավականին կալորիաներ ստես հարուստ ուտելիք է, իսկ այդ պատճառով այն օրգանիզմում ապահովում է մեծ քանակով էներգիա։ Սակայն այդքանով դրա օգտակար հատկությունները չեն ավարտվում։ Պնդուկը հարուստ է մանգանով, կալիումով, մագնեզիումով, երկաթով, ցինկով և տրամադրությունը բարձրացող մի շարք միկրոէլեմենտներով և հարկելի լուսատողներ։ Դուք շատ կզարմանաք, եթե օրինակ իմանաք, որ օրինակ եթե առողջ ծնունդ եք ուտում և ինչքան լավ է, որ դուք այդ ծնունդն եք ընդունում, որը ձեր օրգանիզմին հարմար է և չի այսպես միկրո տարեր չի պարունակում, որոնք կարող են խթանել ավելի շատ մանրէների կուտակմանը, այլ մաքրում են ձեր օրգանիզմը, եթե ձեր օրգանիզմը ավելի մաքուր է հենց ծննդային այսպես հավելվածներից, դուք ավելի ձեզ լավ կզգաք և ավելի երջանիկ կզգաք։ Մեր առօրյայում այսօր առավոտները մենք սկսեցինք թեյի մասին խոսելով և ասենք, որ թեյը ոչ այնքան սովորական ըմպելիք է և հնուց այն հայտնի որպես նյարդային խանգարումներ ունեցող մարդկանց համար բուժման միջոցին, ինչպես օրինակ օշտված է սովորական թեյը, այնտեղ կան այնպիսի պարունակությունների միկրոտարեր, որոնք խթանում են նյարդերի հանգստացման համար, ըմպելիքն օգնում է կենտրոնանալ, բարձրացնում է աշխատունակությունը և խնդիրներին ոչ սովորական լուծելու կարողությունը, լավացնում է տրամադրությունը և ընդունված է ասել, որ այս օգտակար հատկությունները պարունակում են բոլոր տեսակի թեյերը։ Դե ինչ այժմ մեզ մոտ լավ տրամադրության և ֆուտբոլասերների համար կարևոր պահ է, որը կներկасնի մեր գործընկեր Դավիթ Սահակյանը, այո մեր եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։ Հարգելի հեռուստատեսի տեղնորեն, նորից բացենակի տաղավարում ենք և հիմա էլ խոսելու ենք ճիշտ է մեր վերջին այսպես էջին ենք մոտեցել, բայց խոսելու ենք շատ այսպես ցանկալի մի երևույթի մասին, դոլարի մասին, իսկ մենք բոլորս ենք ցանկանում ունենալ դոլար, բայց ոչ բոլորս գիտենք, որ այդ դոլարը նաև ինչ-որ չափով կարելի ասել հայկական ծագում ունի, չէ՞, որովհետև ինձ թվում է իմ գործընկերն ավելի լավ ներկայացնի այդ մասին, իսկ դոլար բառը թե որտեղից է եկել, դա գերմանական թալեր դրամի անգլական տարբերակն է և ամեն օր ամենույն դու գիտես, որ ամեն օր ԱՄՆ-ին տպվում է 635 միլիոն դոլար։ Սենարը գրելիս ես տարածա։ Այո, ես չգիտեի ճիշտ ասած, շատ ուրախ եմ, որ ստացվում է, բայց կա այսպեսի նաև ոչ պաշտոնական բան, որ նաև լինում են կեղծողներ, որոնք իհարկե հետո պատժվում են, բայց շատ դժվար է ճանաչել այդ կանաչգույնը, ինչ կանաչգույնի մասով նա շատ տարբերվում է և մնացած մանրամասները լսում ենք ցինարը։ Իսկ ինչու ենք խոսում դոլարի մասին, որովհետև ինչպես ժողովուրդն է ասում, այստեղ էլ հայ մատը խառն է, ինչա եթե ամեն ինչում չունենա իր ներդրումը։ Իհարկե գիտենք, որ ամերիկյան դոլարի կանաչգույնի հետ կապված կապվում է Քրիստափոր կամ Խաչատուր Տերսերոպյանի անունը, որը հենց այդ նյութը ստեղծել է 1854 թվականին։ 1842 թվականին Խաչատուր Տերսերոպյանը մեկնում է ԱՄՆ և ուսուանում է Էլի համալսարանում, որտեղ նա ուսումնասիրում է քիմիա, բժշկագիտություն և աստվածաբանություն։ 1843-ին նա բազմաթիվ քիմիական փորձեր է կատարում և ստանում է ներքի մի յուրահատուկ տեսակ, որը անհնար է կեղծել։ Իր կատարած գյուտն արտոնագրվում է 1854 թվականին, սակայն անվտանգության նկատառումներից ելնելով այդ արտոնագրի մասին հուշ գաղտնի տեղեկությունները պահպանվում են մինչ օրս, այսպիսով նա առաջիններ, ում տրվել է նաև ԱՄՆ արտոնագիր և իր հայտնագործության համար Տերսերոպյանը նաև արժանանում է իր ստեղծած ներկով տպված առաջին գումարին, որը կազմ էր 6000 ԱՄՆ դոլար։ Իդեպ, ստացած գումարով նա շարունակում է ուսանել Էլի համալսարանում և հաջողությամբ ավարտում է և ստանում է դեղագործի մասնագիտություն։ Իսկ 1860 թվականին, հարգելի բարեկամներ, Տերսերոպյանը վերադառնում է Ստամբուլ, որտեղ աշխատում է որպես արքունի բժիշկ, իսկ այներ անց պարգևատրում է Մեջդինի շքան նշանով։ Ահա, այս էլ մեր հայը, որը որտեղ նորից ինչպես արդեն ասաց, ցինհարան հայի մատը խառն է և այս անգամ լավ իմաստով է խառը, չէ՞, լավ բան է ստեղծել, որտեղ կարելի է պարծենալ մեր հայ ազգով և նրանց մտածելակերպով։ Դե ինչ, հարգելի հեռուստատեսողներ, մեր եթերը մոտեցավ իր ավարտին, վախտում ենք ձեզ հաճելի օր և թող որ թեկուզ այս կանաչ դոլարները ձեր գրպաններից անպակասի լինի։ Ունեցեք բարձր դրամատրություն, ժպտացեք հաճախ, իսկ բացենյակը ձեզ իհարկե հրաժեշտ է տալիս հանդիպելու ակնկալիքով։ Հաջողություն։